Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Հուսով եմ լավ եք այս խառը ժամանակներում։ 2 ամիս առաջ Հանրապետականի համագումարի ժամանակ նախագահ Սարգսյանը հնչեցրեց այն 4 ուղղությունները, որոնցով գործունեություն է ծավալելու Հանրապետական կուսակցությունը նախընտրական շրջանում։ Դրանցից 3-ը արդեն իրականացվել են՝ Պոստ Նիկոլ ծրագիրը, ցույցերը, ինչպես նաև իրազեկման ակցիաները՝ «Գնա որ գնան» խորագրով։ Հերթը հասել է 4-րդ կետին։ Հանրապետականը առաջարկում է, որ ընտրություններին մասնակցող բոլոր կուսակցությունների և դաշինքների նախընտրական ցուցակների առաջին 30 համարների թեկնածուները ստանձնեն հրապարակային պարտավորություն։ Իհարկե, բոլոր ուժերը, գրեթե բոլոր ուժերը արդեն ասել են, որ Փաշինյանի հետ չեն համագործակցելու և այլն, և այլն, և այլն, բայց մենք առաջարկում ենք, հաշվի առնելով դառը փորձը, որ յուրաքանչյուր թեկնածու ինքը իր խոսքով պարտավորություն ստանձնի, որ իր գործունեությամբ կամ անգործությամբ չի նպաստելու Փաշինյանի կամ որևէ այլ ԿՊ-ականի վարչապետ դառնալուն, ԿՊ-ի իշխանության վերարտադրվելուն։ Այս վիդեոյի, այս տեսանյութի անվանման մեջ կլինի նաև հրապարակային պարտավորության տեքստը։ Այստեղ թվարկած են Փաշինյանի հիմնական դավաճանությունները և յուրաքանչյուր պատգամավորի թեկնածուի առաջարկվում է ստանձնել անհատական պարտավորություն։ Կարծում եմ, որ այս ընտրությունները այնքան էական են, որ մեր քաղաքացիները հստակ պիտի գիտակցեն, որ այս կամ այն թեկնածուն անձնապես խոստացել է որևէ կերպ չնպաստել Փաշինյանի իշխանության վերարտադրությանը։ Ֆորմատի, ձևաչափի հարցում բացարձակ որևէ խնդիր չկա, ուզում եք Facebook-յան գրառմամբ, ուզում եք ձեր հարցազրույցներում, նախընտրական քարոզչական հանդիպումներում, իրազեկման ակցիաներում, բանավեճերում, ոնց ուզում եք, պարզապես ֆիքսեք անհատական մակարդակով, որ որևէ կերպ չեք նպաստի Փաշինյանի իշխանության վերարտադրությանը։ Այս շրջանում ընդունված է կանխատեսումներ անել, մի կանխատեսում էլ ես անեմ։ Մի բան հաստատ գիտեմ, եթե գնաս ընտրության, սրանք կգնան։ Պարտություն եմ մաղթում Նիկոլ Փաշինյանին և լավ մնացեք։